Եթե դու տեսնում ես, որ Նիկոլ Փաշինյանը արևմուտքի պարտադրմամբ Ոսկեպարն է հանձնում, անկլավներն է հանձնում, Զանգեզուրում Սյունիքի Զանգեզուրի այսպես կոչված միջանցք է փորձում բացի Սյունիքում եւ այլն, մենակ ռուսներին այստեղից հանի եւ Հայաստանը մտցնի հերթական ավանտյուրայի մեջ, պարզ է, եթե դու ուզում ես քո պետությունը պահպանվի, դու չպետք է պրոարևմտամետ լինես։ Ես խոսել եմ ընդդիմության որոշ առաջնորդների, ցավոք սրտի, հատկապես արտախորհրդարանական, իրանց ուղեղը դա չի մտնում։ Իրանք շարունակում են նույն բաները, մեկ-մեկ հասկանում եմ կամ չեն հասկանում ինչ է կատարում, կամ իրոք ներդրված գործակալներ են։ Դա եմ ասում, երբ որ ընդդիմության, այդ թվում խորհրդարանական ընդդիմության ինքնամաքրումը պետք է լինի կամ այդ մարդկանց բացատրեն, որ խաղի կանոնները հիմա ուրիշ է, ժողովրդի պայքարը ոչ թե կոռուպցիա է, ես իմ ինչ որ խաբել է Նիկոլը, նախանձ է եւ այլն, չէ, սա աշխարհաքաղաքական, սա տեսակի պայքար է, տեսակի պատերազմ է, այդ ժամանակ ավելի հեշտ կլինի, որովհետեւ գաղափարական ընդդիմությանը ջարդել շատ անհնար կլինի։